հիմնական մոգոնեցի, շատ համեղ ստացվեց, ավելի ճիշտ համ կարելի ասել չտեսա, մի փոքր պատրաստելուց անմիջապես հետո վերանս գցեցի շատ համեղ, ասի լավ, թող մի հատ իրարով անցնի, վերջնական համը ստուգեմ ու որոշեմ, կիսվում եմ թե չեմ կիսվում աղցանում, մինչև ուզում էի համը որոշել, Լիլիթը կերա որոշեց, որ շատ համեղա, ասում անգլերեն ասեց, կներեք երեխեն անգլերեն ասեց, ասեց, բայց սրապես համեղ աղցան, սենց դատարկ ու սենց համեղ աղցան վաղուց չեք երել, դատարկ, հարցնում եք դուք ինչ է նշանակում, աղցանի մեջ միայն գազարեր ու թանձրուկը, այդքան բան, հիմա իմիջայրուց անունել եմ դրել աղցանի, ժապավեն եմ դրել անունը, մի քիչ միգուցե ժամանակատար է, բայց եկեք ես ձևով պատրաստեք, շատ գեղեցիկ աստացում, ուտելն էլ ա շատ հետաքրքիր, գազարը վերցրել եմ, լվացել եմ, մաքրել եմ, այդքան բան, թանձրուկի համար կիտրոնիկ եղև ու հյութն եմ օգտագործելու, թահինի մածուկը, քունջուտի մածուկը ավելի ճիշտ, ցանկացած բուսայող կլինի, ինձ մոտ ձիթայուղը, աղ, պղպեղ, սխտորը կլինի թանձրուկի մեջ, վերջում մի թեթև սրանից եմ շախտալու վրան, մաղադանոս, համեմ էլ կլինի, կարևորը գույնն է, շատ հետաքրքիր, ոնց որ պարզ լակոնիկ աղցան է ստացվում, այսքան բան ժողովուրդ ջան, հիմա ինչ եմ անելու, ինձ ու ինձ մտածելով, ասել խոսելով մտքումս, ժապավենաձև մաքրելու եմ գազարը, արդեն մաքրած է, ավելի ճիշտ կտրատելու եմ կամ ժապավենի եմ վերացելու, ինձ որ գույնս գույն գազարը, ինչ ունենք դրանով էլ պատրաստում ենք, առանց վատը զգալու, առավ է ստացվում, տենց մի նայ է, ստապեսի կոնց եմ վերջացում, կտակ երեխաները կուտեն ու շատ կզարմանան, թե ոնց կարող է գազարը ես կամ բարակ լինի, բարակ գազարին բազար է ասնում, այը բարակ գազարը բազարն է, ակաճան բազար կուտեն, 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 ուրեմն, սրանք մի կողում են, հիկ շատ զբաղված են, խիստ զբաղված են, խաղում են, արդեն ասեք, որ գեղեցիկա, ճիշտա, ճիշտա, հեղինե ջան, գեղեցիկը այն խոսքը չի, համամիտ եմ, հիմա սամիկով թանձրուկն եմ պատրաստում, թանձրուկը կեղևը ասել եմ, չել կիտրոնի շատ կարևոր մասա թանձրուկների մեջ, աղցանների, ամողջ համնոհոտը կեղևի մեջ է, թթվաշությունն է հյութի մեջ, դրա համար, քանի որ մենք ուզում ենք, որ համ ու հոտով լինի մեր աղցանը, ինչ-որ անհամ աղցան չենք պատրաստում, այստեղ հավաքվել ենք, դրա համար ամբողջ կեղևը կվերցնեմ, տեսա քանի հատ գազար էր, 5 հատ գազար էր, կապչունի քանի դրշ, ինչ կապչունի, սա համով պատրաստող, ըստ համի համային ճաշակի պատրաստող աղցան է, հիմա ես կիտրոնասեր եմ, հոտը շատ լավ է կիտրոնի, դրա համար ամբողջ կդնեմ, ոչ էր կամաչեմ, որ այսքան մարդ սպասում է, ոնց եմ ես դանդաղ կիտրոնի կեղևը քերում, ստացեք էլի ձեր համար, ով գիտի սուրջ եք խմում, թեյ եք խմում, լավ, ասենք վերջացրեցի, սա էլ կքերենք, մաքրենք, մի ամբողջ հյութը կդնեմ, մի ամբողջ կիտրոնի հյութը ավելի ճիշտ, թողրում եմ, ես այսպես, հիմա ձեր կերս կչորացնեմ, կիշտեք ասում, կիտրոնի բուսայովը, աս ճաշակի, լիլի երկու ճաշի գտար, այդպես ասենք, աղու պղպեղն է, լստ համիկան են, բնական է, կունջուկի մրծուկը երկի մի թեի գտարից մի կիչ ավել, ու պճաղայս պղտոր, պատմություն,
լավ խառնելու եմ։ Միգուցե ճկուտով էլ մաքրեմ։ Ինձ հիչ պատ չզգամ։ Հիմա խառնում եմ, ուզախտար մորացեց իստեք ասում։ Լավ սկսացեցիք ժամանակին։ Կես սխտոր կդնեմ, բողոքներ չգալ իրիթի կողմից, սխտորի համար շատ էր, թունդ էր, ծոր մեր զգուշության համար։ Պատրաստ եմ, մի կես կիտրոն էլ կարելի էր ճզմել, հիմա միատ կարելի էր ճկուտով աղյությունն էլ ստուգենք, լավա։ Վրան եմ լցնելու եսպես, իհարկե ես տեսակ աղցանը մատուցելուց առաջ անմիջապես պետք է թանձրուկը լցնեք ու մատուցեք, բայց հետո էլ որ փորձեք աղցանը ուտել, արդեն մի քիչ ավելի համել է, երբ որ իրարով են անցել, շատ ավելի ճիշտ կանեք, մտքերենք։ Հիմա առանց վատը զգալու նորից եւս մի անգամ աղցանը լավ պետք է խառնել, սա միայն ձեռքով կարող եք անել, հետ էի ուզում ասել, որ այդ բոլոր ժապավենները համերը վերցնեն։ Եթե որոշեք մանր կտրատած բոված ընկույզ լցնել մեջը, հլա ասեք տեսնեմ դուք ինչ կավելացնեիք ես աղցանին, ես պարզությունն եմ սիրում, ընդհանրապես աղցաններն էլ այդքան չեմ սիրում, որ այնքան բաղադրիչ կա, որ մոռանում ես ինչ կար մեջը, աղցանը պետք է պարզ լինի ու պետք է հեշտ լինի պատրաստելը, շատ ժամանակ չվերցնի։ Երկու րոպե թող իրարով անցնեն, ձեռքերս լվանամ, կանաչին մանր կտրատեմ ու մենք արդեն վերջացրեցինք։ Չէ տղես, Մանովա, Կորիզովա, երեխեք չեն ուզում իրանց նեղություն տան, կորիզը հանեն նարինջի մեջ, իտես մու առանց նարինջի, առանց կորիզի նարինջ ունեն։ Կանաչին շատ մանր եմ կտրատելու, չափից դուրս մանր, այդքան մանր կտրածած կանաչը դուք չեք տեսել։ Հիմա տեղավորեմ մի հատ ամանի մեջ, հնարավորինս մաքուր։ Մի հատ էլ չէ, դուք տեղատեղի մի հիկի որբոլ հայավարի։ Կանաչին, հիմա վրան չեմ լսում, իհարկե ուտելիս կարող եք վրան անել, բայց ես նախշի ձևը դուրս եկել է, արդեն գիտեք չէ, իմ մոտավոր զարդարելու ձևը գիտեք աղցանների կամ ճաշատեսակների, կանաչին կողքը պետք է լինի, վրան էլ պիստակ կդնեմ մի քիչ, ասենք դանակով էլ կարելի է կոտրել։ Այդ փոշիացնել կամ ավելի մանր կտրատել, բայց մենք դրա ժամանակը չունենք, ձևականությունների հետևից ընկնելու ժամանակ չունենք, վրան էլ սաշաղ կտամ ու մի հատ լուսանկար կանենք ու հավեսով տեղը տեղին կհանտեսեմ, հեչ չմտածեք։ Համտեսնենք ու շատ հարմար է փայտիկներով, իհարկե ես տեսակ սոտլիկ փայտիկներով շատ անհարմար է ու երևի ձևականության հետևից չեմ ընկնի, կարևորը նկարին է, շատ սիրում դուրս եկան ես մեր փայտիկները, բայց բրնող չեն սրանք,
դրանցով հատկապես այդպես սոտլիկ մոտլիկ բաներ չես կարող ուտել, նուդլներն էլ չես կարող դրանցով ուտել, էլ որ մեկն ասեմ, սրանցով հարմար ա։ Շատ սիրում, ավենք մի քիչ կանաչիով թաթախել, ու վայելել, շատ հարմար ա։ Ընտիր աղցանալ, ինչ էլ պետք էր, բաղադրատոմս չեմ գրելու, աչկաչապով հայավարի սիրուն կպատրաստեք, կհամտեսեք ու ինձ կպատնեք, հավանեցիք, չհավանեցիք, եթե չհավանեցիք ձեր պատճառները անպայման կգրեք, ու մեկ էլ ուզում եմ կոմենտներում ավելացնեք, ուրիշ ինչ կարելի էր սրան ավելացնել, բացի մայոնեզից ու պանրից, առողջ տարբերակներ, շատ համեղա, անպայման փորձեք ու եթե ձեր էջերում տեղադրում եք, ինձ անպայման թագարեք, ես լավ եմ ասկում, որ տեսնում եմ բաղադրատոմսերից օգտվում եք, կիսվում եք, ինձ շատ հաճելի ա։ Այսքան բան, կտեսնում ենք, կողքից մի հատ էլ փլավ որ դնեք, սովորական, լավ ճաշ կլինի։ Հեպանովին շեվ չի պակսիլ։ Նի պատրաստ ասալատը։